Գիրք Նեեմիա, գլուխ առաջին։ Աքազիայի որդի Նեեմիայի խոսքերը։ Եվ եղավ Քասխև ամսումը Արտաշես թագավորի 20-րդ տարին, որ ես Շուշան մայրաքաղաքում էի, եւ իմ եղբայրներից մեկը Անանին եւ Հուդայից մի քանի մարդիկ եկան։ Եվ ես նրանց հարցրի այն ազատված հրեաների մասին, որ մնացել էին գերությունից, եւ Երուսաղեմի մասին։ Եվ նրանք ինձ ասեցին. այն մնացորդները, որ մնացին գերությունից, այնտեղ գավառումը մեծ նեղության եւ անարգության մեջ են, եւ Երուսաղեմի պարիսպները քանդված, եւ նրա դռները կրակով այրված են։ Եվ երբ որ ես այս խոսքերը լսեցի, նստեցի եւ լացի, եւ սուգ հարի մի քանի օր, եւ ծոմ պահեցի ու աղոթք էի անում երկնքի Աստծո առաջին, եւ ասում էի. «Ով Տեր երկնքի Աստված, մեծ եւ ահեղ Աստված, որ ուխտ եւ ողորմություն ես պահում քեզ սիրողներին եւ քո պատվիրանքները պահողներին։ Աղաչում եմ, ականջ դիր եւ աչքերդ բաց լինին քո ծառայի աղոթքը լսելու, որ ես հիմա աղոթում եմ քո առաջին ցերեկ եւ գիշեր, քո Իսրայելի որդի ծառաներիդ համար։ Եվ խոստովանում եմ Իսրայելի որդկանց մեղքերը, որ քեզ դեմ մեղանչեցինք։ Ես էլ եւ իմ հոր տունն էլ մեղանչել ենք։ Իրավ հանցավոր ենք քեզ դեմ։ Եվ չենք պահել այն պատվիրանքները եւ կանոններն ու իրավունքները, որ դու պատվիրեցիր քո Մովսես ծառային։ Սակայն հիշիր այն խոսքը, որ պատվիրեցիր Մովսես ծառայիդ ասելով. եթե դուք հանցան գործեք, ես ձեզ կցրվեմ ազգերի մեջ, եւ եթե ետ դառնաք դեպի ինձ եւ պահեք իմ պատվիրանքները եւ կատարեք նրանց, թե որ ձեր աքսորվածները երկնքի ծայրումն է լինին, այնտեղից կժողովեմ եւ նրանց կբերեմ այնտեղը, որ ես ընտրել եմ իմ անունն այնտեղ բնակեցնելու։ Եվ ահա նրանք քո ծառաներն ու քո ժողովուրդն են, որ ազատեցիր քո մեծ ուժովը եւ քո զորավոր բազուկովը։ Օհ Տեր, ականջ դիր ծառայիդ աղոթքին եւ ծառաներիդ աղոթքին, որ սիրում են քո անունից վախենալը, եւ հաջողություն տուր այսօր քո ծառային, եւ ինձ ողորմություն գտնել տուր այս մարդի առաջին։ Եվ ես թագավորի մատրվակն էի։ Գիրք Նեեմիա, գլուխ 2։ Եվ եղավ Նիսան ամսումը Արտաշես թագավորի 20-րդ տարին, որ գինի կար նրա առաջին, եւ ես առա գինին եւ տվի թագավորին։ Եվ ես նրա առաջին տրտում եղած չէի։ Եվ թագավորն ասեց ինձ. «Ինչու համար է երեսդ տրտում, քանի որ դու հիվանդ չես, սա ուրիշ ոչինչ չէ, եթե ոչ սրտի ցավ»։ Եվ ես խիստ շատ վախեցա, եւ ասեցի թագավորին. «Արքա, հավիտյան կաց, ինչու համար չտրտմի իմ երեսը, որ իմ հայրերի գերեզմանատան քաղաքը ավերակ է, եւ նրա դռները կրակով այրվել են»։ Եվ թագավորն ինձ ասեց. «Ինչ է քո ուզածը»։ Եվ ես աղոթք արի երկնքի Աստծուն։ Եվ ես ասեցի թագավորին. «Եթե թագավորին հաճելի է, եւ եթե ծառատ հաճելի է քո առաջին, ինձ ուղարկիր Հրեաստան իմ հայրերի գերեզմանատան քաղաքը, որ ես շինեմ նրան»։ Եվ ինձ ասեց թագավորը, եւ թագուհին նստել էր նրա կշտին. «Մինչեւ երբ կտևե քո գնալը, եւ երբ կդառնաս»։ Եվ հաճելի եղավ թագավորի առաջին, որ ինձ ուղարկե, եւ ես նրան ժամանակ որոշեցի։ Եվ ասեցի թագավորին. «Եթե հաճելի է թագավորին, թող ինձ նամակներ տրվին գետի այն կողմի իշխանների վրա, որ ինձ անցկացնեն մինչև որ հասնեմ Հրեաստան։ Եվ մի նամակ թագավորական պարտեզի տեսուչ Ասափի վրա, որ ինձ փայտ տա Աստծո տան աշտարակի դռները եւ քաղաքի պարիսպների դռները ծածկելու համար, եւ այն տան համար, ուր որ ես պիտի գնամ։ Եվ թագավորը տվավ ինձ, որովհետև Աստծո բարի ձեռքն ինձ վրա էր։ Եվ ես եկա գետի այս կողմի իշխանների մոտ եւ թագավորի նամակները նրանց տվի։ Եվ թագավորն ինձ հետ զորապետներ եւ ձիավորներ ուղարկեց։ Եվ երբ որ Սանաբաղատ որոնացին եւ Ամոնացի ծառա Տուբյան լսեցին, խիստ շատ նեղացան, որ մի մարդ է եկել Իսրայելի որդկանց բարիքը ուզելու։ Եվ ես եկա Երուսաղեմ եւ 3 օր այնտեղ մնացի։ Եվ ես վեր կացա գիշերը եւ մի քիչ մարդիկ ինձ հետ, եւ ոչ մի մարդի չպատմեցի, թե իմ Աստվածն ինչ է դրել իմ սրտումը, որ Երուսաղեմին անեմ։ Եվ մեկ անասուն չկար ինձ հետ բացի իմ հեծած անասունից։ Եվ ես դուրս եկա ձորի դռնովը գիշերով եւ գնացի դեպի Վիշապի աղբյուրը եւ դեպի աղբի դուռը եւ զննեցի Երուսաղեմի քանդված պարիսպները եւ նրա կրակով այրված դռները եւ անցկացա աղբյուրի դուռը եւ թագավորի ավազանը եւ տակիս անասունի համար տեղ չկար անցնելու։ Եվ գիշերը վեր գնացի հեղեղատովը եւ զննեցի պարիսպը եւ ետ դառա ու մտա ձորի դռնովը եւ ետ դառա։
Եվ ոստիկանները չիմացան, թե ուր գնացի, եւ թե ես ինչ եմ անում։ Եվ հրեաներին եւ քահանաներին ու ազնվականներին ու ոստիկաններին եւ մյուս գործը կատարողներին մինչեւ այն ժամանակ չէի իմացրել։ Եվ ես նրանց ասեցի. «Դուք տեսնում եք այս թշվառությունը, որի մեջ մենք կանք, որ Երուսաղեմն ավերակ եւ նրա դռները կրակով այրված են։ Եկեք Երուսաղեմի պարիսպը շինենք, որ այլևս նախատինք չլինենք»։ Եվ ես նրանց պատմեցի, որ իմ Աստծո ձեռքը ինձ վրա բարեհաջող է, եւ մանավանդ թագավորի խոսքերը, որ ինձ ասել էր։ Եվ նրանք ասեցին. «Վեր կենանք եւ շինենք»։ Եվ իրանց ձեռքերն ուժովացրին այս բարի գործի համար։ Եվ որոնացի Սանաբաղատը եւ Ամոնացի Ծառատուբյան եւ Արաբացի Գեսամը այս լսելով մեզ ծաղր արին եւ մեզ արհամարեցին եւ ասեցին. «Սա ինչ բան է, որ անում եք։ Միթե ապստամբվում եք թագավորի դեմ»։ Բայց ես նրանց պատասխան տվի եւ ասեցի նրանց. «Երկնքի Աստվածն ինքը մեզ հաջողություն է տալու, եւ մենք նրա ծառաներս վեր ենք կենալու, որ շինենք, իսկ դուք բաժին իրավունք եւ հիշատակ չունիք Երուսաղեմումը»։ Գիրք Նեեմիա, գլուխ 3։ Եվ վեր կացան Եղիասիպ մեծ քահանան եւ նրա եղբայր քահանաները եւ շինեցին ոչխարած դուռը։ Նրանք նվիրեցին նրան եւ նրա դռները կանգնեցրին եւ նվիրեցին մինչեւ Մեայի աշտարակը, մինչեւ Անանայելի աշտարակը։ Եվ նրա մոտ շինեցին Երիքովի մարդիկը, եւ նրա մոտ շինեց Իմրիի որդի Զաքուրը, եւ ձկանց դուռը շինեցին Սենայի որդիքը։ Նրանք ծածկեցին նրան եւ կանգնեցրին նրա դռները, կղպանքները եւ նիգերը։ Եվ նրանց մոտ նորոգեց Ակուսի որդի Ուրիայի որդի Մերամոթը, եւ նրանց մոտ նորոգեց Մասիզեբելի որդի Բարաքիայի որդի Մեսուղամը, եւ նրանց մոտ նորոգեց Բաանայի որդի Սադովկը, եւ նրանց մոտ նորոգեցին Թեկուացիկ։ Բայց նրանց երևելիներն իրանց վզերը չտվին իրանց տիրոջ ծառայությանը։ Եվ հին դուռը նորոգեցին Փասեի որդի Հովյադան եւ Բոսոդիայի որդի Մեսուղամը։ Նրանք ծածկեցին նրան եւ կանգնեցրին նրա դռները, կղպանքները եւ նիգերը։ Եվ նրանց մոտ նորոգեցին Գաբավոնացի Մելադիան եւ Մերոնաթացի Հադոնը եւ Գաբավոնի ու Մասփայի մարդիկը մինչեւ գետի այս կողմի իշխանի աթոռը։ Նրա մոտ նորոգեց ոսկերիչներից Հարհայայի որդի Ոզիելը եւ նրա մոտ նորոգեց դեղագործների որդի Անանյան եւ Երուսաղեմը բաց թողեցին մինչեւ լայն պարիսպը։ Եվ նրանց մոտ նորոգեց Օվրի որդի Հռափայան, Երուսաղեմի կեսբաժնի իշխանը։ Եվ նրանց մոտ նորոգեց Հարումափի որդի Հեդայան, նաեւ իր տան դիմացը։ Եվ նրա մոտ նորոգեց Ասաբանիայի որդի Քետուսը։ Մյուս մասը նորոգեցին Հարիմի որդի Մեխքյան եւ Փահատ Մովաբի որդի Ասուբը, նաեւ Փուրերի աշտարակը։ Եվ նրա մոտ նորոգեցին Ալոեսի որդի Սեղումը, Երուսաղեմի կեսբաժնի իշխանը, ինքը եւ իր աղջիկները։ Ձորի դուռը նորոգեցին Անոնը եւ Զանովի բնակիչները։ Նրանք շինեցին նրան եւ կանգնեցրին նրա դռները, կղպանքները եւ նիգերը։ Նաեւ պարսպիցը 1000 կանգուն, մինչեւ Աղբից դուռը։ Եվ Աղբից դուռը նորոգեց Բեթաքարմայի բաժնի իշխան Ռեքաբի որդի Մեխքյան։ Նա շինեց նրան եւ կանգնեցրեց նրա դռները, կղպանքները եւ նիգերը։ Եվ աղբյուրի դուռը նորոգեց Մասփայի բաժնի իշխան Քոլոզեի որդի Սեղունը։ Նա շինեց նրան եւ ծածկեց եւ կանգնեցրեց նրա դռները, կղպանքները եւ նիգերը։ Նաեւ Սիլովայի ավազանի պարիսպը թագավորի պարտեզի մոտից մինչեւ Դավիթի քաղաքից իջնող աստիճանները։ Նրանից հետո նորոգեց Աղբուկի որդի Նեեմյան, Բեթսուրի կեսբաժնի իշխանը, մինչեւ Դավիթի գերեզմանների դիմացը եւ մինչեւ շինված ջրմուղը եւ մինչեւ հսկայից տունը։ Նրանից հետո նորոգեցին Ղևտացիկ, Բանիի որդի Հռեումը։ Նրա մոտ նորոգեց Կեիլայի կեսբաժնի իշխանը Ասափյան, իր բաժնի չափ։ Նրանից հետո նորոգեցին նրա եղբայրները՝ Ենադադի որդի Բավային, Կեիլայի կեսբաժնի իշխանը, եւ նրա մոտ նորոգեց Հեսուի որդի Եզերը, Մասփայի իշխանը մյուս մասը, Զինարանը վեր գնալու ճանապարհի դիմացը անկյունումը։ Նրանից հետո փութով նորոգեց Զաբայի որդի Բարուքը, մյուս մասը անկյունից մինչև մեծ քահանա Եղիասիբի տան մուտքը։ Նրանից հետո նորոգեց Ակուսի որդի Ուրիայի որդի Մերամոթը, մյուս մասը Եղիասիբի տան մուտքից մինչև Եղիասիբի տան վերջը։ Եվ նրանից հետո նորոգեցին քահանաները, դաշտի բնակիչները։
Նրանից հետո նորոգեցին Բենյամինը և Ասուբը իրանց տների առաջը։ Նրանից հետո նորոգեց Անանիայի որդի Մաասիայի որդի Ազարյան իր տանկուշտը։ Նրանից հետո նորոգեց Ենադադի որդի Բանուին մյուս մասը, Ազարիայի տանից մինչև անկյունը և դարձվածքը։ Ոզայի որդի Փաղաղը անկյունի և աշտարակի դիմացը, որ դուրս է գալիս թագավորի վերի տանիցը բանտի գավթի մոտ։ Դրանից հետո Փարոսի որդի Փադայյան և Նաթայիմները, որոնք բնակվում էին Ոփաղում, նորոգեցին մինչև ջուրի դռան դիմացը դեպի արևելք և դուրս եկած աշտարակը։ Նրանից հետո նորոգեցին Թեկուացիկ մյուս մասը, դուրս եկած մեծ աշտարակի դիմացը մինչև Ոփաղի պարիսպը։ Ձիերի դռնիցը վեր նորոգեցին քահանաները, ամեն մարդ իր տան դիմացը։ Նրանից հետո նորոգեց Եմերի որդի Սադովկը իր տան դիմացը։ Եվ նրանից հետո նորոգեց Սեքենիայի որդի Սեմայյան արևելյան դռան պահապանը։ Նրանից հետո նորոգեցին Սեղեմիայի որդի Անանյան և Սեղեփի 6-րդ որդի Անոնը մյուս մասը։ Նրանից հետո նորոգեց Բարաքեի որդի Մեսուղամը իր սենյակի դիմացը։ Նրանից հետո նորոգեց ոսկերչի որդի Մեխքյան մինչև Նաթանայիմների և վաճառականների տունը, մինչև Մապկատի դռան դիմացը և մինչև անկյան վերնատունը։ Եվ անկյան վերնատան ու ոչխարած դռան մեջտեղը նորոգեցին ոսկերիչները և վաճառականները։ Գիրք Նեեմիա, գլուխ 4։ Եվ երբ որ Սանաբաղատը լսեց, որ մենք պարիսպը շինում ենք, բարկացավ և շատ զայրացավ, և ծաղր արավ հրեաներին։ Եվ ասեց իր եղբարցը Սամարիայի զորքի առաջին, և խոսեց, թե ինչ են շինում այս թշվառ հրեաներն, միթե թույլ կտան նրանց, միթե զոհ են մատուցանելու, միթե այսօր վերջացնելու են, միթե կենդանացնելու են քարերը Փոշիի դեզերից, քանի որ նրանք այրված են։ Եվ Ամոնացի Տուբյան նրա կշտին էր, և ասեց. Եթե նրանց շինածի վրա մի աղվես էլ վերելն է, նրանց քարի պարիսպն կքանդե։ Լսիր, ով մեր Աստված, որ նախատվեցանք, և նրանց նախատինքը դարձրու նրանց գլխին, և նրանց մատնիր ավար լինելու գերության երկրումը, և մի ծածկիր նրանց անօրենությունը, և նրանց մեղքը չջնջվի քո առաջին, որովհետև քեզ բարկացրին շինողների առաջին։ Եվ պարիսպը շինեցինք, և բոլոր պարիսպը շրջափակվեցավ մինչև կեսը, և ժողովուրդը սիրտ արավ գործելու։ Եվ երբ որ լսեցին Սանաբաղատը և Տուբյան, և Արաբացիք, և Ամոնացիք, և Ազովտացիք, որ Երուսաղեմի պարիսպները վերանորոգվում են, և քանդված տեղերը սկսվել են կարկատվիլ, շատ բարկացան, և ամենքը միաբանվեցան միասին, որ գան Երուսաղեմի դեմ պատերազմեն, և նրան վնաս տան։ Բայց մենք աղոթք արինք մեր Աստծուն, և պահապաններ դրինք նրանց պատճառով նրանց դեմ ցերեկ և գիշեր։ Եվ հրեաներն ասեցին. Բեռնակիրների ուժը թուլացել է, և հողը շատ է, և մենք չենք կարողանում պարիսպը շինել։ Բայց մեր թշնամիքն ասում էին, թե չիմանան և չտեսնեն, մինչև որ մտնենք նրանց մեջ, և նրանց սպանենք, և գործը խափանենք։ Եվ երբ որ նրանց մոտակայքումը բնակող հրեաները մեզ մոտ եկան և 10 անգամ մեզ ասեցին ամեն տեղերից, թե ետ դարձեք եկեք մեզ մոտ, այն ժամանակ ես ցած տեղերումը պարսպի ետքին 4 տեղերը դրի, այսինքն կանգնեցրի ժողովուրդը տոհմերի համեմատ իրանց սուրերովը, նիզակներովը և աղեղներովը։ Եվ նայեցի ու վեր կացա և ասեցի իշխաններին և ոստիկաններին ու մնացած ժողովրդին. նրանց երեսիցը մի վախենաք, հիշեցեք մեծ և ահեղ Տիրոջը, և պատերազմեցեք ձեր եղբայրների, ձեր որդկանց ու ձեր աղջկանց, ձեր կանանց և ձեր տների համար։ Եվ երբ որ մեր թշնամիքը լսեցին, որ մենք իմացել ենք, և թե Աստված ցրվել է նրանց խորհուրդը, մենք ամենքս ետ դառանք դեպի պարիսպն ամեն մարդ իր գործին։ Եվ այն օրից ի վեր իմ մարդկանց կեսը գործն էր գործում, և նրանց կեսը նիզակներն ու ասպարներն ու աղեղները և զրահներն էին բռնում։ Եվ իշխանները Հուդայի բոլոր տան ետևին կանգնել էին։ Պարիսպը շինողները և բեռնակիրները, որ բեռն իրանց վրա էին բեռնում, մեկ ձեռքովը գործն էին գործում, իսկ մյուս ձեռքը զենքն էր բռնած։ Եվ շինողների ամեն մեկը սուրը մեջքին կապած բան էր անում, և փողահարն իմ կշտին էր։ Եվ ես ասեցի իշխաններին և ոստիկաններին ու մնացած ժողովրդին. այս գործը մեծ և ընդարձակ է, և մենք ցրված ենք պարսպի վրա միմյանցից հեռու։ Ուրեմն, որտեղ որ լսեք փողի ձայնը, այնտեղ ժողովեցեք մեզ մոտ,
մեր Աստվածը պատերազմելու է մեզ համար։ Եվ այսպես մենք գործը գործում էինք, և կեսը նիզակներն էին բռնած արշալույսը ծագելուց մինչև աստղերի երևալը։ Այն ժամանակ սա էլ ասեցի ժողովրդին, որ ամեն մարդ իր ծառայի հետ գիշերը Երուսաղեմում մնա, որ գիշերները մեզ համար պահապանություն անեն և ցերեկը գործեն։ Եվ ես ու իմ եղբայրները և իմ ծառաները և իմ ետևից եկող պահապան մարդիկը ամենքս մեր հանդերձները չէինք անում, բացի ամեն մարդ ջուրը ուղարկելուց։ Գիրք Նեեմիա, գլուխ 5. Եվ ժողովրդի ու նրանց կանանց աղաղակը մեծ էր իրանց հրեա եղբայրների դեմ։ Եվ կային ասողներ, թե մենք մեր տղերքովն ու աղջկերքովը շատ ենք, և ուտելիք ծախուկ առնենք և կուտենք ու կապրենք։ Եվ ասողներ էլ կային, թե մեր արտերը, այգիները և տները գրավ ենք դնում, որ ուտելիք առնենք սովի ժամանակ։ Եվ ասողներ էլ կային, թե մենք փող ենք պարտկանում թագավորի հարկի համար մեր արտերովը և մեր այգիներովը։ Եվ արդ մեր մարմինը մեր եղբարց մարմնի պես է, մեր որդիքը նրանց որդկանց պես։ Եվ ահա մենք մեր որդիքն ու աղջկերքը ծառայության ենք հպատակեցնում, և մեր աղջիկներից ոմանք հպատակված են։ Եվ մեր ձեռքին կարողություն չկա, որովհետև մեր արտերն ու այգիներն ուրիշներինն են։ Եվ ես շատ նեղացա, երբ որ նրանց աղաղակը և այս խոսքերը լսեցի։ Եվ իմ սրտումը խորհեցի և հանդիմանեցի իշխաններին և ոստիկաններին, և ասեցի նրանց. «Դուք ամեն մեկդ վաշք եք առնում ձեր եղբայրներից»։ Եվ նրանց դեմ մեծ ժողով կազմեցի։ Եվ նրանց ասեցի. «Մենք ծախու առել ենք մեր հրեա եղբայրներին, որ ծախված էին հեթանոսներին, որքան որ կարող էինք, բայց դուք ծախում եք ձեր եղբայրներին, և նրանք մեզ վրա ծախվին»։ Իսկ նրանք լռեցին և պատասխան չգտան։ Եվ ես ասեցի. «Լավ չէ այս բանը, որ դուք անում եք։ Մի՞թե պիտի մեր Աստծո երկյուղովը չգնաք, որ մեր թշնամի ազգերի առաջին խայտառակ չլինինք։ Եվ ես էլ, եղբայրներս ու ծառաներս էլ նրանց փող և ցորեն ենք փող տվել։ Եկեք այս պարտքը նրանց շնորհենք։ Խնդրում եմ, այսօր նրանց արտերն իրանց ետ դարձրեք, նրանց այգիները, ձիթենիներն ու տները և 100-ից մեկը նրանցից ձեզ հասնելի արծաթը, ցորենը, գինին և յուղն էլ»։ Եվ նրանք ասեցին. «Ետ ենք դարձնում, նրանցից չենք ուզի։ Այնպես կանենք, ինչպես որ դու ասում ես»։ Եվ ես կանչեցի քահանաներին և նրանց երդում տալ տվի, որ այսպես անեն։ Եվ ես թափ տվի իմ ծոցը և ասեցի. «Աստված այսպես թափ տա ամեն մարդին իր տանիցն ու իր աշխատանքիցը, ով որ այս խոսքը չպահե։ Եվ նա այսպես թափ տրված և դարտակ լինի»։ Եվ բոլոր ժողովքն ասեցին. «Ամեն»։ Եվ օրհնեցին Տիրոջը, և ժողովուրդն այսպես արավ։ Նաև այն օրիցը, որ ինձ հրամայեց թագավորը, որ նրանց իշխանը լինիմ Հրեաստանում, Արտաշես թագավորի 20-րդ տարիից մինչև 32-րդ տարին, 12 տարի ես և իմ եղբայրքը իշխանական հացը չկերանք։ Եվ նախորդ իշխանները, որոնք ինձանից առաջ եղել էին, ժողովրդին ծանրություն էին տվել, և նրանցից հաց և գինի էին առնում, բացի 40 սիկղ արծաթից։ Նաև նրանց ծառաները տիրում էին ժողովրդի վրա։ Բայց ես այդպես չարի Աստվածանից վախենալով։ Նաև այս պարսպի գործումը ես ջանացի, և արդ ծախու չառինք, և իմ ամեն ծառաները ժողոված էին այնտեղ այն գործի վրա։ Եվ 150 հրեա և ոստիկան և մեր շրջակայքում եղող ազգերից մեզ մոտ եկողներ լինում էին իմ սեղանի վրա։ Եվ ահա ինչ էր պատրաստվում մեկ օրը, մեկ արջար, 6 ընտիր ոչխար և թռչուններ էին պատրաստվում ինձ համար։ Եվ 10 օրվա մեջ ամեն տեսակ գինի առատությամբ։ Եվ այսուամենայնիվ իշխանական հացը չուզեցի, որովհետև ծառայությունը ծանր էր այս ժողովրդի վրա։ Հիշիր ինձ ի բարին, ով իմ Աստված, ամեն ինչ, որ արի այս ժողովրդի համար։ Գիրք Նեեմիա, գլուխ 6. Եվ երբ որ Սանաբաղատը, Տուբիան և արաբացի Գեսամը և մեր մյուս թշնամիքը լսեցին, որ ես Փարիզ փշինեցի, և նրանում քանդված տեղ չէ մնացել, թեև մինչև այն ժամանակ դռների փեղկերը չէի կանգնեցրել, այն ժամանակ Սանաբաղատը և Գեսամը մարդ ուղարկեցին ինձ մոտ և ասեցին. «Եկ միասին տեսակցվենք Օվնովի դաշտումը, գյուղերումը», բայց նրանք մտածում էին, որ ինձ չարություն անեն։ Եվ ես նրանց մոտ պատգամավորներ ուղարկեցի ասելով. «Ես մեծ գործով զբաղված եմ և չեմ կարող իջնել։ Ինչու համար գործը դադար է, երբ որ ես ձգեմ նրան և իջնեմ ձեզ մոտ»։
բայց նրանք այս բանովը 4 անգամ ինձ մոտ ուղարկեցին, և ես նրանց նույն խոսքը պատասխանեցի։ Եվ Սանաբաղատն այս բանովը 5-րդ անգամ իր ծառային ինձ մոտ ուղարկեց, և մի բաց նամակ նրա ձեռքին։ Նրանում գրված էր. «Ազգերի մեջ լսվում է, և Գեսամն ասում է, որ դու և հրեաները խորհում եք ապստամբվել։ Դու նրա համար ես պարիս փշինում, և դու ուզում ես, որ նրանց թագավորը լինիս, այսպիսի խոսքերի պես։ Նաև մարգարեներ ես դրել, որ քո մասին քարոզեն Երուսաղեմում ասելով. թագավոր Հրեաստանում։ Եվ արդ այսպիսի խոսքեր պիտի հասնեն թագավորին։ Ուրեմն եկ միասին տեսակցվինք։ Եվ ես մարդ ուղարկեցի նրա մոտ և ասեցի. այդպիսի բաներ չկան, որ դու ասում ես, այլ դու քո սրտիցն ես հնարել դրան։ Որովհետև նրանք ամենքը մեզ վախեցնում էին, ասելով. նրանց ձեռքերը կթուլանա այդ գործիցը և չի կատարվի, բայց դու, ով Աստված, զորացրու իմ ձեռքերը։ Եվ ես եկա Մետաբելի որդի Դաղայայի որդի Սեմայայի տունը, որ մտել կողպվել էր, և նա ասեց. գնանք միասին Աստծո տունը, տաճարը, և տաճարի դռները գոցենք, որովհետև գալիս են, որ քեզ սպանեն, և գիշերով գալու են, որ քեզ սպանեն։ Եվ ես ասեցի. միթե ինձ նման մարդը կփախչի, և ինձ նման որը կգնա տաճարը, որ ողջ մնա, ես չեմ գնա։ Եվ ես դիտեցի, որ ահա Աստված չէր նրան ուղարկել, այլ այս մարգարեությունը խոսեց ինձ վրա նրա համար, որ Տուբիան և Սանաբաղատը նրան վարձել էին։ Նրա համար էր նա վարձվել, որպեսզի ես վախենամ, և այնպես անեմ ու հանցավոր լինեմ։ Եվ սա նրանց համար առիթ լինի իմ անունը վատաբանելու, որ ինձ նախատեն։ Հիշիր, ով իմ Աստված, Տուբիային և Սանաբաղատին իրանց այս գործերի համեմատ, նաև Նովադիա մարգարեուհիին և մյուս մարգարեներին, որ ինձ վախեցնում էին։ Եվ պարիսպը լրացավ Իլուլի 25-ին, 52 օրվա մեջ։ Եվ երբ որ մեր բոլոր թշնամիքը լսեցին, վախեցան մեր շուրջը գտնվող բոլոր ազգերը, և շատ ցածացան իրանց աչքերի առաջին և իմացան, որ մեր Աստվածանից եղավ այս բանը։ Նաև այն օրերը Հուդայի ազնվականները շատ նամակներ էին գրում, որ գնում էին Տուբիային, և Տուբիայինները գալիս էին նրանց, որովհետև շատերը կային Հուդայումը, որ նրա հետ երթումով կապված էին, որովհետև նա Արահի որդի Սեքենիայի փեսան էր։ Եվ նրա որդի Յոհանան առել էր Բարաքիայի որդի Մեսուղամի աղջիկը։ Նաև նրա լավություններն ասում էին իմ առաջին, և իմ խոսքերը տանում էին նրան։ Տուբիան նամակներ էր ուղարկում ինձ վախեցնելու։ Գիրք Նեեմիա, գլուխ 7։ Եվ եղավ, երբ որ պարիսպը շինվեցավ, և ես դռները կանգնեցրի, և դռնապաններ ու երգեցողներ և ղևտացիներ դրվեցան, իմ եղբայր Անանիին և աշտարակի իշխան Անանիային, որ հավատարիմ մարդ է և Աստվածանից երկյուղած ավելի քան թե շատերը, պատվիրեցի Երուսաղեմի մասին և ասեցի նրանց. Երուսաղեմի դռները չբացվին, մինչև արեգակի տաքանալը, և դեռ իրանք այնտեղ կանգնած դռները գոցեն և կողպեն, և պահապաններ դնեն Երուսաղեմի բնակիչներին ամեն մարդ իր պահապանությունովը, և ամեն մարդ իր տան դիմացը։ Եվ քաղաքը ընդարձակ և մեծ էր, բայց միջի ժողովուրդը քիչ էր, և տուներ շինված չէր։ Եվ իմ Աստվածն իմ սիրտը գցեց, որ ժողովեմ իշխաններին, ոստիկաններին և ժողովրդին, որ արձանագրվին, և մի ազգաբանության գիրք գտա առաջին անգամ գերությունից եկողների մասին, և նրանում գրված գտա. Սրանք են գավառի բնակիչները, որ Բաբիլոնի Նաբուգոդոնոսոր թագավորի տարած գերությունից եկել են և ետ են դարել Երուսաղեմ և Հրեաստան, ամեն մարդ իր քաղաքը, որ եկան Զորաբաբելի, Հեսուի, Նեեմիայի, Ազարիայի, Ռաամիայի, Նայմանիի, Մուրդքեի, Բաղասանի, Մասփարաթի, Բագոյի, Նավումի և Բաանայի հետ։ Իսրայելի ժողովրդի մարդկանց թիվը սա է. Փարոսի որդիքը 2172, Սափատիայի որդիքը 372, Արահի որդիքը 652, Փաատ Մովաբի որդիքը Հեսուի և Հովաբի որդիներից 2817, Եղամի որդիքը 1254, Զաթուի որդիքը 845, Զաքայի որդիքը 760, Բանուի որդիքը 648, Բեբայի որդիքը 628,
Ազգադի որդիքը 2322, Ադոնիկամի որդիքը 667, Բագուեի որդիքը 2067, Ադինի որդիքը 655, Ատերի որդիքը Եզեկիայից 98, Հասումի որդիքը 328, Բեսեի որդիքը 324, Արիփի որդիքը 112, Գաբավոնի որդիքը 95, Բեթլեհեմի ու Նետոփայի մարդիքը 188, Անաթոֆթի մարդիքը 128, Ազամոթի տան մարդիքը 42, Կարյաթարիմի Կեփիրայի և Բերովթի մարդիքը 743, Ռամայի և Գաբայի մարդիքը 621, Մակմասի մարդիքը 122, Բեթելի և Գայի մարդիքը 123, Մյուս Նաբավի մարդիքը 52, Մյուս Եղամի որդիքը 1254, Հարիմի որդիքը 320, Երիքովի որդիքը 345, Ղովդի, Ադիդի և Օվնովի որդիքը 721, Սենայի որդիքը 3930, Քահանաները Հեսուի տունից Հեդայայի որդիքը 973, Եմերի որդիքը 1052, Փասուրի որդիքը 1247, Հարիմի որդիքը 1017, Ղևտացիները Օվդույայի որդկանցից Հեսուի և Կադմիելի որդիքը 74, Երգեցողները Ասափի որդիքը 148, Տրնապանները Սեղումի որդիքը, Ատերի որդիքը, Տեղմոնի որդիքը, Ակուբի որդիքը, Ատիտայի որդիքը, Սուբայի որդիքը 138, Նաթանայիմները Սիայի որդիքը, Ասուփայի որդիքը, Տաբաովթի որդիքը, Կերոսի որդիքը, Սիայի որդիքը, Փադոնի որդիքը, Ղաբանայի որդիքը, Ագաբայի որդիքը, Սաղամեի որդիքը, Անանի որդիքը, Գեդդելի որդիքը, Գարի որդիքը, Ռեայայի որդիքը, Ռասինի որդիքը, Նեկոդայի որդիքը, Գաղամի որդիքը, Ոզայի որդիքը, Փասեի որդիքը, Բասիի որդիքը, Մովանիմի որդիքը, Նեփուսիմի որդիքը, Բագբոկի որդիքը, Ակուփայի որդիքը, Արուրի որդիքը, Բասաղոթի որդիքը, Մեիդայի որդիքը, Արսայի որդիքը, Բարկոսի որդիքը, Սիսարայի որդիքը, Թամայի որդիքը, Նեսիայի որդիքը, Աթեփայի որդիքը, Սողոմոնի ծառաների որդիքը, Սոթեի որդիքը, Սոփերաթի որդիքը, Փարեդայի որդիքը, Հեզայի որդիքը, Տերկոնի որդիքը, Գեդդելի որդիքը, Սափատիայի որդիքը, Ատտիլի որդիքը, Փաքարատ Ասերայիմի որդիքը, Ամոնի որդիքը, բոլոր Նաթանայիմները և Սողոմոնի ծառաների որդիքը 392, և սրանք են Թեղմեղայից, Թեղարսայից, Քերուբից, Աղդոնից և Եմերից դուրս եկողները, և չկարողացան ցույց տալ իրանց հայրերի տունը, և իրանց սերունդը, թե Իսրայելիցն են իրանք։ Դաղայայի որդիքը, Տուբիայի որդիքը, Նեկոդայի որդիքը 642 հոգի, և քահանաներից Աբայայի որդիքը, Ակոսի որդիքը, Բերզելիի որդիքը, որ Գաղադացի Բերզելի աղջիկներից կին առնելով նրանց անունովը կոչվեցան։ Սրանք որոնեցին իրանց ազգաբանության գիրքը, բայց չգտան, վասնվորո և նրանց լուծեցին քահանայությունից։ Եվ Աթարսաթան ասեց նրանց, որ ամենասուրբ բաներիցը չուտեն, մինչև որ մի քահանա վեր կենա Ուրիմով և Թումիմով։ Բոլոր ժողովքը մեկտեղ 42360 հոգի էր, բացի նրանց ծառաներից և աղախիններիցը, որոնք 7337 հոգի էին։ Եվ նրանց հետ 245 երգիչներ և երգչուհիներ կային։ Նրանց ձիերը 736, նրանց ջորիները 245, նրանց ուղտերը 435, էշերը 6720 էին, և բոլոր տոհմապետներից ոմանք գործի համար տվին։ Աթարսաթան գանձին տվավ 1000 ոսկի դրամ, 50 սկավառակ, 530 քահանայական պատմուճան, և տոհմապետներից ոմանք գործի գանձին տվին 20,000 ոսկի դրամ, 2200 մնաս արծաթ, և մնացած ժողովրդի տվածը 20,000 ոսկի դրամ և 2000 մնաս արծաթ, և 67 քահանայական պատմուճան, և քահանաները, ղևտացիները, տրնապանները, երգեցողները և ոմանք ժողովրդից ու Նաթանայիմները և բոլոր Իսրայելը բնակվում էին իրանց քաղաքներումը։
Եվ երբ որ 7-րդ ամիսը հասավ, Իսրայելի որդիքն իրանց քաղաքներումն էին։ Գիրք Նեեմիա, գլուխ 8. Եվ բոլոր ժողովուրդը ժողովեցավ մեկ մարդի պես այն հրապարակը, որ ջրի դռան առաջին է, եւ ասեցին Եզրած Դպրին, որ Մովսեսի օրենքի գիրքը բերե, որ Տերը հրամայեց Իսրայելին։ Եվ Եզրած քահանան բերավ օրենքը ժողովքի առաջին, որ բաղկացած էր մարդից մինչև կին, եւ ամեն հասկանալու կարողություն ունեցողներից 7-րդ ամսվա առաջին օրը։ Եվ կարդաց նրանից այն հրապարակում, որ ջրի դռան առաջին է, առավոտից մինչև կեսօր մարդկանց, կանանց եւ հասկացողների առաջին։ Եվ բոլոր ժողովրդի ականջը տրված էր օրենքի գրքին։ Եվ Եզրած Դպիրը կանգնած էր մի փայտի բեմի վրա, որ շինել էին այս բանի համար։ Եվ նրա մոտ կանգնել էին Մատաթյան, Սեման, Անանյան, Ուրյան, Քեղկյան եւ Մաասյան աջ կողմին, եւ նրա ձախ կողմին Փադայան, Միսայելը, Մեխքյան, Հասումը, Ասպադանան, Զաքարյան եւ Մեսուղամը։ Եվ Եզրասը բացավ գիրքը բոլոր ժողովրդի աչքի առաջին, որովհետեւ ինքը բոլոր ժողովրդից վեր էր։ Եվ երբ որ բացավ, բոլոր ժողովուրդը կանգնեց։ Եվ Եզրասն օրհնեց Եհովա մեծ Աստծուն։ Եվ բոլոր ժողովուրդը պատասխանեցին. Ամեն, ամեն, իրանց ձեռքերը բարձրացնելով եւ խոնարհվելով երեսի վրա, մինչև գետինը երկրպագություն արին Տիրոջը։ Եվ Հեսուն, Բանին, Սարաբյան, Համինը, Ակկուբը, Սաբեթան, Օվդիան, Մաասյան, Կովղիտան, Ազարյան, Հովզաբադը, Անանը, Բաղայան եւ Ղևտացիկ օրենքը հասկացնում էին ժողովրդին։ Եվ ժողովուրդը կանգնած էր իր տեղը։ Եվ կարդում էին Աստծո օրենքի գրքումը հստակ, եւ բացատրություն տալով հասկացնում էին կարդացածը։ Եվ Նեեմիան, որ է Աթարսաթան, ու Եզրած քահանան եւ Դպիրը, եւ Ղևտացիկ, որ ժողովրդին հասկացնում էին, ասացին բոլոր ժողովրդին. Այս օրը սուրբ է ձեր Տեր Աստծո համար։ Սուգ մի անեք եւ մի լաք, որովհետեւ բոլոր ժողովուրդը լաց էին լինում, երբ որ լսում էին օրենքի խոսքերը։ Եվ նրանց ասեց. Գնացեք, պարարտ բաներ կերեք եւ անուշ բաներ խմեցեք, եւ բաժիններ ուղարկեցեք պատրաստություն չունեցողին, որովհետեւ այս օրը սուրբ է մեր Տիրոջ համար։ Եվ մի տրտմիկ, որովհետեւ Տիրոջ ուրախությունը ձեր զորությունն է։ Եվ Ղևտացիկ լռեցին բոլոր ժողովրդին ասելով. Լռեցեք, որովհետեւ այս օրը սուրբ է, եւ մի տրտմիկ։ Եվ բոլոր ժողովուրդը գնաց ուտելու, խմելու եւ բաժիններ ուղարկելու, եւ մեծ ուրախություն անելու, որովհետև հասկանում էին այն խոսքերը, որ նրանց իմացնում էին։ Եվ երկրորդ օրը բոլոր ժողովրդի տոհմապետները, քահանաները եւ ղևտացիները ժողովեցան Եզրած Դպրի մոտ, օրենքի խոսքերը էլի հասկանալու համար։ Եվ գտան օրենքումը գրված, որ Տերը պատվիրել էր Մովսեսի ձեռովը, թե Իսրայելի որդիքը 7-րդ ամսին տաղավարներում պիտի բնակվեն։ Եվ լուր տան եւ մունետի կանչել տան նրանց բոլոր քաղաքներումը եւ Երուսաղեմումն ասելով. Վեր ելեք Սարը, եւ Ձիթենիի ոստեր, եւ Յուղի ծառի ոստեր, եւ Մրտենիի ոստեր, եւ Արմավենիի ոստեր, եւ Տերևախի ծառերի ոստեր բերեք, որ տաղավարներ շինեք, ինչպես որ գրված է։ Եվ գնացին ու իրանց համար տաղավարներ շինեցին, ամեն մարդ իր կտուրի վրա, եւ իրանց գավիթներումը, եւ Աստծո տան գավիթներումը, եւ ջրի դռան հրապարակումը, եւ Եփրեմի դռան հրապարակումը։ Եվ գերությունից ետ դարձողների բոլոր ժողովքը տաղավարներ շինեցին եւ տաղավարներումը բնակվեցին, որովհետեւ Իսրայելի որդիքը Նավեան Հեսուի օրերից մինչեւ այն օրը այնպես չէին արել։ Եվ շատ մեծ ուրախություն եղավ։ Եվ կարդում էին Աստծո օրենքի գրքումը ամեն օր, առաջին օրից մինչեւ վերջին օրը, եւ 7 օր տոն կատարեցին, եւ 8-րդ օրը հանդիսավոր ժողով էր ըստ կանոնին։ Գիրք Նեեմիա, գլուխ 9. Եվ այս ամսի 24-րդ օրը ժողովեցան Իսրայելի որդիքը ծոմով, քուրձերով եւ իրանց վրա հող, եւ ջոկվեցան Իսրայելի սերունդ եղողները բոլոր օտարազգիներից, եւ կանգնած խոստովանում էին իրանց մեղքերը եւ իրանց հայրերի անօրենությունները, եւ կանգնել էին իրանց տեղը, եւ կարդացին իրանց Եհովա Աստծո օրենքի գրքիցը օրվա քառորդը, եւ մի քառորդը խոստովանվում եւ երկրպագություն էին անում իրանց Տեր Աստծուն։ Եվ բարձր տեղի վրա կանգնել էին Հեսուն, Բանին, Կադմիելը, Սաբանյան, Բունին, Սարաբյան, Բանին եւ Քենանին ղևտացիները, եւ մեծ ձայնով աղաղակում էին դեպի իրանց Տեր Աստվածը։
Եվ Հեսուն, Կադմիելը, Բանին, Ասաբանյան, Սարաբյան, Օվդյան, Սաբանյան և Փեթայյան Ղևտացիները ասեցին. «Վեր կացեք, օրհնեցեք ձեր Տեր Աստծուն Հավիտյանս Հավիտենից։ Օրհնյալ լինի քո փառավորյալ անունը, որ ամեն օրհնությունից և փառաբանությունից բարձրյալ է։ Դու, միայն դու ես Եհովա։ Դու ստեղծեցիր երկինքը, երկինքների երկինքը և երկրի բոլոր զորքերը, և բոլոր նրա վրա եղածը, ծովերը և բոլոր նրանց մեջ եղածը, և դու ես նրանց բոլորին կենդանություն տվողը, և երկնքի զորքերը քեզ երկրպագություն են անում։ Դու ես Եհովա Աստվածը, որ ընտրեցիր Աբրամին և նրան հանեցիր Քաղդեացիների ուրիցը և նրա անունը Աբրահամ դրիր, և նրա սիրտը հավատարիմ գտար քո առաջին, և նրա հետ տալու համար ուխտ արիր, որ տաս նրա սերունդին քանանացիների, քետացիների, ամորհացիների, փերեզացիների, հեբուսացիների և գերգեսացիների երկիրը։ Եվ քո խոսքը հաստատեցիր, որովհետև դու արդար ես։ Եվ տեսար մեր հայրերի նեղությունը Եգիպտոսումը, և նրանց աղաղակը լսեցիր Կարմիր ծովի մոտ, և նշաններ ու հրաշքներ արիր փարավոնի վրա, և նրա բոլոր ծառաների, և նրա երկրի բոլոր ժողովրդի վրա, որովհետև գիտացիր, որ ամբարտավան եղան նրանց դեմ, և քեզ համար անուն հանեցիր, ինչպես որ այսօր կա։ Եվ ծովը ճղեցիր նրանց առաջին, և նրանք անց կացան ծովի միջովը զորությունով, և նրանց հալածողներին խորերը խորտակեցիր, ինչպես քարը մեծ ջրերի մեջ։ Եվ ամպի սյունովը առաջնորդեցիր նրանց, և կրակի սյունով գիշերը, որ լուսավորեիր նրանց գնալու ճանապարհը։ Եվ վայր իջար Սինա սարի վրա, և խոսեցիր նրանց հետ երկնքիցը, և նրանց տվիր ուղիղ իրավունքներ, և ճշմարիտ օրենքներ, բարի կանոններ և պատվիրանքներ։ Եվ քո սուրբ շաբաթը հասկացրիր նրանց, և նրանց կանոններ և օրենք պատվիրեցիր Մովսես ծառայիդ ձեռովը, և երկնքիցը հաց տվիր նրանք սովածանալիս, և նրանց համար ջուր հանեցիր ապառաժիցը նրանք ծարավելիս։ Եվ նրանց ասեցիր, որ մտնեն և ժառանգեն այն երկիրը, որը նրանց տալու համար ձեռքդ բարձրացրել էիր։ Բայց նրանք և մեր հայրերը ամբարտավանացան և խստացրին իրենց պարանոցը, և չլսեցին քո պատվիրանքներին, և չուզեցին լսել, և չհիշեցին քո հրաշքները, որ արել էիր նրանց մեջ, և խստացրին իրենց պարանոցը, և իրանց ապստամբությամբ գլուխ նշանակեցին, որ ետ դառնան իրանց ծառայության մեջ։ Բայց դու ներող, ողորմած, գթած, երկայնամիտ և բազումողորմ Աստված էիր, և նրանց չձգեցիր։ Մանավանդ, երբ որ իրանց համար ձուլածով որջ շինեցին և ասեցին. «Սա է քո Աստվածը, որ քեզ Եգիպտոսից հանել է», և մեծ անարգան գործեցին, և դու քո մեծ ողորմությամբ նրանց չձգեցիր անապատումը։ Ամպիսյունը չհեռացավ նրանց վրայից ցերեկը նրանց առաջնորդելով ճանապարհին, և կրակի սյունը գիշերը, որ նրանց լույս տա և լուսավորե այն ճանապարհը, որ գնում էին։ Եվ քո բարի հոգին տվիր նրանց իմաստուն անելու համար, և քո մանանան չարգելեցիր նրանց բերանիցը, և ջուր տվիր նրանք ծարավելիս։ Եվ 40 տարի նրանց կերակրեցիր անապատումը, նրանք պակասություն չունեցան, նրանց հանդերձները չմաշվեցան, և նրանց ոտքերը չուռեցան։ Եվ նրանց տվիր թագավորություններ և ազգեր, և նրանց բաժիններ տվիր սահմաններով։ Եվ նրանք ժառանգեցին Սեհոնի երկիրը և Եսեբոն թագավորի երկիրը, և Բասանի Օվգ թագավորի երկիրը, և նրանց որդկանցը շատացրիր երկնքի աստղերի չափ, և նրանց բերիր այս երկիրը, որի համար ասել էիր նրանց հայրերին, որ գան և ժառանգեն։ Եվ նրանց որդիքը եկան և ժառանգեցին այս երկիրը։ Եվ դու նվաճեցրիր նրանց առաջին այս երկրի բնակիչներին, քանանացիներին, և նրանց ձեռքը մատնեցիր և նրանց թագավորներին, և երկրի ազգերին, որ իրանց հաճության պես անեին նրանց։ Եվ նրանք ամուր քաղաքներ և պարարտ երկիր հաղթեցին, և ժառանգեցին ամեն բարիքով լիքը տներ, փորված ջրհորներ, այգիներ, ձիթենիներ և պտղաբեր ծառեր առատորեն։ Եվ նրանք կերան, կշտացան և պարարտացան, և զվարճացան քո մեծամեծ բարիքներովը։ Սակայն նրանք անհնազանդություն արին և ապստամբեցան քեզ դեմ, և քո օրենքն իրանց ետևը գցեցին, և սպանեցին քո մարգարեներին, որ նրանց դեմ վկայում էին, որ դեպի քեզ դառնան։ Եվ մեծամեծ անարգանքներ արին, և դու նրանց մատնեցիր իրանց թշնամիների ձեռքը,
և նրանք նեղացրին նրանց, և իրանց նեղության ժամանակին դեպի քեզ աղաղակեցին, և դու լսեցիր երկնքից, և դու քո շատ ողորմության համեմատ նրանց ազատիչներ տվիր, և նրանք ազատեցին նրանց իրանց թշնամիների ձեռքիցը, բայց երբ որ նրանք հանգստություն ունեցան, դարձյալ չարություն արին քո առաջին, և դու նրանց թողեցիր իրանց թշնամիների ձեռքին, և նրանք տիրեցին նրանց վրա, և դարձյալ դեպի քեզ աղաղակեցին, և դու երկնքից լսեցիր և նրանց ազատեցիր շատ անգամ քո ողորմության համեմատ, և դու նրանց վկայեցիր, որ նրանց դարձնես դեպի քո օրենքը, բայց նրանք ամբարտավանացան և չլսեցին քո պատվերներին և քո իրավունքների դեմ մեղանչեցին, որոնց կատարող մարդը նրանցով կապրե, և իրանց ուսերը անհնազանդեցրին, և իրանց վիզը խստացրին և չլսեցին, և դու շատ տարիներ երկայնամիտ եղար նրանց վրա, և վկայեցիր նրանց դեմ քո հոգովը մարգարեների ձեռովը, բայց նրանք ականջ չդրին, և դու մատնեցիր նրանց երկիրների ազգերի ձեռքը, սակայն դու քո առատ ողորմությամբ նրանց վերջ չարիր և նրանց չձգեցիր, որովհետև դու գթած և ողորմած Աստված ես, և արդ, ով մեր Աստված, մեծ, զորավոր և ահեղ, ուխտ ու ողորմություն պահող Աստված, թող քո առաջին քիչ չերևնան այն ամեն նեղությունները, որ պատահեցին մեզ, մեր թագավորներին, մեր իշխաններին, մեր քահանաներին, մեր մարգարեներին, մեր հայրերին և քո բոլոր ժողովրդին Ասորստանի թագավորի ժամանակից մինչև այսօր, բայց դու արդար ես մեզ վրա եկած բոլոր բաներումը, որովհետև դու ճշմարտությամբ արիր, և մենք անօրենություն արինք, և մեր թագավորները, մեր իշխանները և մեր հայրերը չարին քո օրենքը և ականջ չդրին քո պատվիրանքներին և քո վկայություններին, որ նրանց դեմ վկայեցիր, և նրանք իրանց թագավորելու ժամանակումը և քո նրանց առաջ շատ բարիքներ արած ժամանակումը և այն ընդարձակ և պարարտ երկրումը, որ տվել էիր նրանց, քեզ չծառայեցին և ետ չդառան իրանց չար գործերիցը, ահա մենք այսօր ծառաներ ենք, և ահա այն երկրումը, որ տվիր մեր հայրերին նրա պտուղը և բարիքը վայելելու, մենք ծառաներ ենք, և նրա առատ արդյունքը այն թագավորներինն է, որոնց տրել ես մեզ վրա մեր մեղքերի պատճառովը, և նրանք տիրում են մեր մարմինների վրա և մեր անասունների վրա իրանց հաճության պես, և մենք մեծ նեղության մեջ ենք, և այս ամենի համար հաստատ ուխտեցինք և գրեցինք, և կնքվածի վրա էին մեր իշխանները, ղևտացիները և քահանաները։ Գիրք Նեեմիա, գլուխ 10. Եվ կնքողներն էին Աքաղիայի որդի Նեեմիա Աթարսաթան, Սեդեկյան, Սարայան, Ազարյան, Երեմյան, Փասուրը, Ամարյան, Մեխքյան, Քետուսը, Սաբանյան, Մալուքը, Հարիմը, Մերամոթը, Աբդյան, Դանիելը, Կանաթոնը, Բարուքը, Մեսուղամը, Աբիան, Միամինը, Մազյան, Բեղգան և Սեմայան, սրանք քահանաներն էին, և ղևտացիք Ազանիայի որդի Հեսուն, Բանուն և Ենադադի որդիներից Կադմիելը, և նրանց եղբայրները Սաբանյան, Օվդիան, Կովղիտան, Փաղայյան, Անանը, Միքան, Ռոոբը, Ասաբիան, Զաքուրը, Սարաբիան, Սաբանյան, Օվդիան, Բանին և Բանինուն, ժողովրդի գլխավորները Փարոսը, Փահաթ-Մովաբը, Եղամը, Զաթուն, Բանին, Բունին, Ազգադը, Բեբային, Ադոնյան, Բագուեն, Ադինը, Ատերը, Եզեկյան, Ազուրը, Օվդիան, Հասումը, Բեսեին, Արիփը, Անաթոֆթը, Նովբան, Մակփիասը, Մեսուղամը, Եզիրը, Մասիզեբելը, Սադովկը, Հադդուան, Փաղատյան, Անանը, Անանյան, Օվսեեն, Անանյան, Ասուրը, Ալոեսը, Պիլան, Սոբեկը, Հռեումը, Հասաբանան, Մասյան, Աքյան, Անանը, Օնանը, Մալուքը, Հարիմը և Բաանան, և մնացած ժողովուրդը քահանաները, ղևտացիները, դռնապանները, երգեցողները, նաթանայիմները և այն ամենքը, որ ջոկվել էին այն երկիրների ժողովուրդներից դեպի Աստծո օրենքը, նրանց կանայքը, որդիքը և աղջիկերքը, ամեն հասկանալ կարողացողը միացան իրանց զորավոր եղբայրների հետ և անեծքով երդում արին, որ գնան Աստծո օրենքովը, որ նա տվավ Աստծո ծառա Մովսեսի ձեռովը, և որ պահեն ու կատարեն մեր Տիրոջ Եհովայի բոլոր պատվերները, իրավունքները և կանոնները, և որ չտանք մեր աղջիկները երկրի ազգերին, և նրանց աղջիկները չառնենք մեր որդկանց համար,
եւ երկրի ժողովուրդներից, որոնք ապրանքներ եւ ամեն տեսակ ուտելիք են բերում շաբաթ օրը ծախելու, չառնենք շաբաթ եւ սուրբ օրը։ Եվ 7-րդ տարին երկիրը եւ ամեն ձեռած պարտքերը թողենք։ Եվ մեզ վրա պատվեր դրինք, որ մեզ վրա պարտք համարենք տարին մի երրորդ ցիկղ վճարել մեր Աստծո տան պաշտոնի համար, առաջավորության հացի համար, մշտնջենավոր հացի ընծայի համար, մշտնջենավոր ողջակեզի համար, շաբաթներին, ամսագլուխներին, տոներին եւ սուրբ բաների համար, եւ Իսրայելի քավության մասին մեղքի պատարակների համար, եւ մեր Աստծո տան բոլոր գործի համար։ Եվ վիճակ գցեցինք փայտի ընծայի մասին քահանաները, ղևտացիները եւ ժողովուրդը, որ բերենք մեր Աստծո տունը մեր տոհմերին համեմատ իր որոշյալ ժամանակներին տարուց տարի, մեր Տեր Աստծո սեղանի վրա վառելու համար, ինչպես որ գրված է օրենքումը։ Եվ որ տանենք մեր երկրի երախայրիքը եւ ամեն պտղատու ծառի երախայրիքը տարուց տարի Տիրոջ տունը, եւ մեր որդկանց անդրանիկները եւ մեր անասուններինը, ինչպես որ գրված է օրենքումը, եւ մեր արջարների եւ ոչխարների անդրանիկները տանենք մեր Աստծո տունը քահանաներին, որ ծառայում են մեր Աստծո տանը, եւ մեր խմորների երախայրիները եւ մեր ընծաները եւ ամեն ծառի պտուղը, գինին ու ձեթը տանենք քահանաներին, մեր Աստծո տան սենյակները, եւ մեր երկրի տասանորդը ղևտացիներին տանք, եւ ղևտացիք իրանք մեզանից տասանորդ առնեն մեր ծառայության բոլոր քաղաքներումը։ Եվ Ահարոնի որդի քահանան ղևտացիների հետ լինի ղևտացիք տասանորդը առնելիս։ Եվ ղևտացիք տասանորդի տասանորդը վեր տանեն մեր Աստծո տունը գանձատան սենյակները, որովհետև այն սենյակները պիտի տանեն Իսրայելի որդիքը եւ Ղևիի որդիքը ցորենի, գինիի եւ ձեթի ընծաները, ուր որ են սրբարանի անոթները, եւ պաշտոնյա քահանաներն ու դռնապանները, եւ երգեցողները, եւ մեր Աստծո տունը չձգենք։ Գիրք Նեեմիա, գլուխ 11։ Եվ բնակվեցին ժողովրդի իշխանները Երուսաղեմումը, իսկ մնացած ժողովուրդը վիճակ գցեցին, որ ժողովրդի մի 10-րդը բերեն Երուսաղեմ Սուրբ քաղաքումը բնակվելու, բայց մնացյալ 9 մասը թողեն քաղաքներում։ Եվ ժողովուրդն օրհնեց այն ամեն մարդկանց, որ հոժարությամբ համաձայնեցին բնակվել Երուսաղեմումը։ Եվ սրանք են այն գավառի գլխավորները, որ բնակվեցին Երուսաղեմումը։ Բայց Հուդայի քաղաքներում բնակվում էր ամեն մարդ իր ստացվածքում իրանց քաղաքներումը՝ իսրայելացիները, քահանաները, ղևտացիները, Նաթանայիմները եւ Սողոմոնի ծառաների որդիները։ Եվ Երուսաղեմումը բնակվեցին Հուդայի որդկանցից եւ Բենյամինի որդկանցից։ Հուդայանք Աթայան, որդի Ոզիայի, որդի Զաքարիայի, որդի Ամարիայի, որդի Սապատիայի, որդի Մաղաղիելի, Փարեսի որդկանցից։ Եվ Մաասյան, որդի Բարուքի, որդի Քոլոզեի, որդի Ազայիայի, որդի Ադայայի, որդի Հովարիբի, որդի Զաքարիայի, որդի Սիլոնիի։ Փարեսի որդկանցից Երուսաղեմում բնակողների բոլորը 468 քաջ մարդիկ էին։ Եվ սրանք են Բենյամինյանները. Սալուն, որդի Մեսուղամի, որդի Հովազի, որդի Փադայայի, որդի Կովղեի, որդի Մաասիայի, որդի Իթիելի, որդի Եսայիայի։ Եվ նրանցից հետո Գեբեին, Սելեին եւ այլն 928 հոգի։ Եվ նրանց վրա իշխան էր Զեքրիի որդի Հովելը։ Եվ Սենուայի որդի Հուդան քաղաքի վրա տեղակալ էր։ Քահանաներից Հովարիբի որդի Հեդայան, Հաքինը Սարայան, որդի Քեղկիայի, որդի Մեսուղամի, որդի Սադովկի, որդի Մարիոթի, որդի Ակիթովբի, Աստծո տան վերակացուն։ Եվ նրանց եղբայրները, որ տաճարի գործը կատարում էին, 822 էին։ Եվ Ադայան, որդի Հերսամի, որդի Փաղաղիայի, որդի Ամասիի, որդի Զաքարիայի, որդի Փասուրի, որդի Մեխքիայի։ Եվ նրա եղբայրները տոհմապետներ 242 էին։ Եվ Ամեսային, որդի Ազարիելի, որդի Ահզայի, որդի Մեսաղամոթի, որդի Եմերի, եւ նրանց եղբայրները քաջազուններ 128 էին։ Եվ նրանց վրա իշխան Ագեդողեմի որդի Զաբդիելն էր։ Եվ Ղևտացիներից Սեմայան, որդի Ասուբի, որդի Եզրիկամի, որդի Ասաբիայի, որդի Բունիի, նաեւ Սաբեթան եւ Հովզաբադը Ղևտացիների գլխավորներից, որ Աստծո տան արտաքին գործի վրա էին։ Եվ Մաթանյան, որդի Միքիայի, որդի Զաբդիի, որդի Ասափի, գլխավոր առաջնորդը օրհնաբանության աղոթքի ժամանակին։ Եվ Բակբոկյան երկրորդն էր իր եղբայրներից։
եւ Աբդան, որդի Սամուայի, որդի Գաղաղի, որդի Իդիթունի։ Բոլոր ղևտացիները Սուրբ քաղաքում 284 էին։ Եվ դռնապանները Ակուբը, Տեղմոնը եւ նրանց եղբայրները, որ պահպանում էին դռները, 172 էին։ Եվ մնացյալ իսրայելացիք, քահանաները եւ ղևտացիները Հուդայի բոլոր քաղաքներումն էին, ամեն մարդ իր ժառանգությունումը։ Բայց Նաթանայիմները բնակվում էին Ոփաղում, եւ Սիհան ու Գիսպան Նաթանայիմների վրա էին։ Եվ Երուսաղեմի ղևտացիների իշխանն էր Ոզին, որդի Բանիի, որդի Ասաբիայի, որդի Մաթանիայի, որդի Միքայի, Ասափի որդկանցից, երգեցողներից, որ Ասոտան գործի վրա էին։ Որովհետև թագավորը նրանց համար հրաման էր տվել եւ ռոճիկ նշանակված էր երգեցողներին յուրաքանչյուր օրվա համար։ Եվ Հուդայյան Զարայի որդկանցից Մասիզեբելի որդի Փեթայան թագավորի գործակալն էր ժողովրդի բոլոր գործերի մասին։ Եվ դրսի գավառների ու նրանց դաշտերի նկատմամբ Հուդայի որդկանցից բնակվում էին Կարիաթ Արբայում եւ նրանց գյուղերում, Դեբոնում եւ նրա գյուղերում, Կաբիսելում եւ նրա դաշտերում, եւ Հեսուայում, Մոլադայում եւ Բեթփաղեթում, Ասեր Սուաղում, Բերսաբեյում եւ նրա գյուղերում, Սիկելակում, Մեքոնիայում եւ նրա գյուղերում, Եռեմոնում, Սարայում, Հերիմութում, Զանովում, Ոդողոմում եւ նրանց գյուղերում, Լաքիսում եւ նրա արտերում, Ազեկայում եւ նրա գյուղերում, եւ տեղավորվեցան Բերսաբեից մինչեւ Ենովմի ձորը։ Եվ Բենյամինի որդիքը Գաբայից Մաքմաս, Այա, Բեթել եւ նրա գյուղերը, Անաթոֆտ, Նոբ, Անանիա, Հասոր, Ռամա, Գեթայիմ, Հադիդ, Սեբոիմ, Նեբաղատ, Խովտ, Օվնով եւ Գեքարասիմ։ Եվ ղևտացիներից Հուդայի բաժիններից Բենյամինում էին լինում։ Գիրք Նեհեմիա, գլուխ 12։ Եվ սրանք են այն քահանաները եւ ղևտացիները, որ Սաղաթիելյան Զորաբաբելի եւ Հեսուի հետ դուրս եկան. Սարայան, Երեմիան, Եզրասը, Ամարյան, Մալուքը, Քետուսը, Սեքենյան, Հռեումը, Մերամոթը, Ադդովը, Կանաթոնը, Աբիան, Միամինը, Մովադյան, Բեղգան, Սեմայան, Հովարիբը, Հեդայան, Սալուն, Ամոկը, Քեղկյան, Հեդայան։ Սրանք էին քահանաների գլխավորներն իրանց եղբայրներովը Հեսուի օրերին։ Եվ ղևտացիները Հեսուն, Բանուին, Կադմիելը, Սարաբիան, Հուդան, Մաթանյան։ Սա օրհնությունների վրա էր իր եղբայրներովը։ Եվ նրանց եղբայրը Բագբոկյան եւ Ունին, նրանց առաջին իրանց կարգովը։ Եվ Հեսուն ծնեց Հովակիմին, եւ Հովակիմը ծնեց Եղիասիբին, եւ Եղիասիբը ծնեց Հովյադային, եւ Հովյադան ծնեց Հովնաթանին, եւ Հովնաթանը ծնեց Հադուային։ Եվ Հովակիմի օրերին տոհմապետ քահանաներն էին Սարայայից Մարայան, Երեմիայից Անանյան, Եզրասից Մեսուղամը, Ամարիայից Յոհանանը, Մալուքից Հովնաթանը, Սաբանիայից Հովսեփը, Հարիմից Եդնան, Մարիոթից Քեղկան, Ադովից Զաքարյան, Կանաթոնից Մեսուղամը, Աբիայից Զիքրին, Մինյամինից Մովադիայից Փախտին, Բեղգայից Սամուան, Սեմայայից Հովնաթանը, Հովարիբից Մաթանան, Հեդայայից Ոզին, Սալլայից Կալան, Ամոկից Եբերը, Քեղկեից Ասաբյան, Հեդայայից Նաթանայելը։ Ղևտացիները տոհմապետները գրվեցան Եղիասիբի, Հովյադայի, Յոհանանի եւ Հադուայի օրերին, եւ քահանաները Պարսից Դարեհի թագավորությունովը։ Ղևտացի տոհմապետները գրվեցան ժամանակագրության գրքումը, մինչև Եղիասիբի որդի Յոհանանի օրերը։ Եվ ղևտացիների իշխանները Ասաբիան, Սարաբիան եւ Կադմիելի որդի Հեսուն էին։ Եվ նրանց եղբայրները նրանց առաջին, որ օրհնեն եւ գովեն Աստծո մարդ Դավիթի հրամանին համեմատ դասի դեմ։ Մաթանյան, Բագբոկյան, Աբդիան, Մեսուղամը, Տեղմոնը եւ Ագուբը դրանց շտեմարանների վրա պահապանություն էին անում։ Սրանք էին Հովսեդեկյան Հեսուի որդի Հովակիմի օրերումը եւ Նեհեմիա կուսակալի եւ Եզրաս քահանա դպրի օրերումը։ Եվ Երուսաղեմի պարսպի նավակատիքին որոնեցին ղևտացիներին իրանց բոլոր տեղերիցը, որ նրանց բերեն Երուսաղեմ գոհություններով, երգով, ծնծղաներով, տավիղներով եւ քնարներով նավակատիկ եւ ուրախություն անելու համար։ Եվ ժողովեցան երգեցողների որդիքը Երուսաղեմի շրջակա կողմերից եւ նետոփաթացիների գյուղերիցը եւ Բեթգաղգաղայից
և Գաբայի և Ազամոթի դաշտերից, որովհետև երգեցողներն իրենց համար գյուղեր էին շինել Երուսաղեմի շրջակայքումը։ Եվ քահանաներն ու ղևտացիները սրբվեցան, և սրբեցին ժողովրդին, և դռները, և պարիսպը։ Եվ ես Հուդայի իշխաններին պարսպի վրա հանեցի և երկու մեծ դաս գոհություն երգողներ կարգեցի, մեկը պարսպի վրա աջ կողմին, աղբից դռան մոտ, և նրա ետևից գնում էին Օվսեյան և Հուդայի իշխանների կեսը, և Ազարյան, Եզրասը, Մեսուղամը, Հուդան, Բենյամինը, Սեմայան և Երեմիան, և քահանաների որդիներից փողերով Զաքարյան, որդի Հովնաթանի, որդի Սեմայայի, որդի Մաթանիայի, որդի Միքայայի, որդի Զաքուրի, որդի Ասափի, և նրա եղբայրները Սեմայան, Ազարիելը, Միլալան, Գիլալան, Ման, Նաթանայելը, Հուդան և Անանին, Աստծո մարդ Դավիթի նվագարաններովը, և Եզրաս տպիրը նրանց առաջին, և աղբյուրի դռնովը և նրանց դիմացը վեր ելան Դավիթի քաղաքի աստիճանների վրա, պարսպի աստիճանովը վեր դեպի Դավիթի տունը, մինչև ջրի դուռը դեպի արևելք։ Եվ մյուս երգողների դասը գնում էին դեմուդեմ, և ես նրա ետևից, և ժողովրդի կեսը պարսպի վրա փուռերի աշտարակից վեր մինչև լայն պարիսպը, և Եփրեմի դռան վրայից հին դռան մոտով և ձկանց դռան մոտով և Անանայելի աշտարակի և Մեայի աշտարակի մոտով մինչև ոչխարած դուռը, և կանգնեցին բանտի դռան։ Հետո երգողների երկու դասերը կանգնեցին Աստծո տանը, ես էլ և ոստիկանների կեսը ինձ հետ, և քահանայք Եղիակիմը, Մաասյան, Մենյամինը, Միքիան, Եղիովենային, Զաքարյան, Անանիան փողերով, և Մաասյան, Սեմայան, Եղիազարը, Ոզին, Յոհանանը, Մեղքիան, Եղամը և Եզերը, և երգեցողները մեծաձայն երգեցին։ Եվ Հեզերյան վերակացուն էր, և այն օրը մեծամեծ զոհեր մատուցրին և ուրախացան, որովհետև Աստված ուրախացրեց նրանց մեծ ուրախությամբ, նաև կնիկներն ու երեխաներն էլ էին ուրախանում, և Երուսաղեմի ուրախությունը հեռվից էր լսվում։ Եվ այն օրը մարդիկ որոշվեցան շտեմարանների սենյակների վրա ընծաների, երախայրիների և տասանորդների համար, որ նրանց մեջ ժողովեն քաղաքների ագարակներից քահանաների և ղևտացիների օրինավոր բաժինները, որովհետև Հուդան ուրախություն ուներ քահանաների և ղևտացիների վրա, որ կանգնել էին, և պահում էին իրանց Աստծո պահապանությունը և մաքուր պահապանությունը, նույնպես և երգեցողները և դռնապանները Դավիթի հրամանին պես, որի որդին է Սողոմոնը, որովհետև վաղուց Դավիթի և Ասափի օրերին երգեցողների գլխավոր կար, և Աստծուն օրհնելու և գովելու երգեր։ Եվ բոլոր Իսրայելը Զորաբաբելի օրերին և Նեհեմիայի օրերին տալիս էին երգեցողների և դռնապանների ամեն օրվա բաժինները, և սուրբ բաները տալիս էին ղևտացիներին, և ղևտացիներն էլ սուրբ բաները տալիս էին Ահարոնի որդկանցը։ Գիրք Նեհեմիա, գլուխ 13։ Այն օրը կարդացվեցավ Մովսեսի գրքիցը ժողովրդի ականջներին, և նրանում գրված գտնվեցավ, որ հավիտյան պիտի ամոնացի և մովաբացի չմտնե Աստծո ժողովքի մեջ, որովհետև չդիմավորեցին Իսրայելի որդկանցը հացով և ջրով, այլ Բաղաամին վարձեցին նրա դեմ, որ նրան անիծե, բայց մեր Աստվածը անեծքը դարձրեց օրհնության։ Եվ երբ որ նրանք լսեցին օրենքը, Իսրայելից ամեն խառնուրդը բաժանեցին։ Եվ սրանից առաջ մեր Աստծո տան սենյակի վերակացու Եղիասիբ քահանան, Տուբիայի ազգականը, նրա համար մի մեծ սենյակ էր շինել, ուր որ առաջ դնում էին հացի նվերները, կնդրուկը և անոթները, և ցորենի, գինիի և ձեթի տասանորդները, ղևտացիների, երգեցողների և դռնապանների բաժինը, նաև քահանաների ընծաները։ Այս ամենի ժամանակին ես Երուսաղեմումը չէի, որովհետև ես Բաբիլոնի Արտաշես թագավորի 32-րդ տարին գնացել էի թագավորի մոտ, և մի քանի ժամանակից հետո կրկին հրաման առա թագավորից և եկա Երուսաղեմ ու իմացա Եղիասիբի արած չարությունը Տուբիայի նկատմամբ, որ նրա համար մի սենյակ էր շինել Աստծո տան գավիթումը։ Եվ ես շատ զայրացա և դուրս տվի Տուբիայի տան բոլոր կարասիքը այն սենյակից, և հրամայեցի, որ մաքրեն սենյակները, և դարձյալ այնտեղ տարի Աստծո տան անոթները և հացի ընծան ու կնդրուկը։ Նաև իմացա, որ ղևտացիների բաժինները չէին տրվել, և որ ղևտացիները և սպասավորությունն անող երգեցողները փախել էին իրանց ագարակները։
Եվ ես վիճեցի ոստիկանների հետ և ասեցի. «Ինչու է Աստծո տունը թողված»։ Եվ ես Ղևտացիներին ժողովեցի և նրանց հաստատեցի իրանց տեղը։ Եվ բոլոր Հուդան բերավ ցորենի, գինիի և ձեթի 10-որդը գանձատունը։ Եվ ես գանձատունների վրա գանձապետ նշանակեցի Սեղեմիա քահանային և Սադովք դպրին և Ղևտացիներից Փադայային և նրանց օգնական Մաթանիայի որդի Զաքուրի որդի Անանին, որովհետև նրանք հավատարիմ էին համարվում, և նրանց գործն էր, որ իրանց եղբայրներին բաժին տան։ Ով Աստված իմ, հիշիր ինձ սրա համար, և մի ջնջիր իմ բարեգործությունները, որ արի իմ Աստծո տանը և նրա ծառայությունումը։ Այն օրերը տեսա, որ Հրեաստանում շաբաթ օրը խաղող էին կոխում, և խուրձերը բերում էշերին բեռնում էին, նաև գինի, խաղող և թուզ և ամեն տեսակ բեռ, և բերում էին Երուսաղեմ շաբաթ օրը։ Եվ ես հանդիմանեցի նրանց իրանց ուտելիք ծախածորը, և նրա մեջ բնակող տյուրացիները ձուկ և ամեն տեսակ ապրանք էին բերում և շաբաթ օրը ծախում Հուդայի որդիներին և Երուսաղեմումը։ Եվ ես կռիվ արի Հուդայի ազնվականների հետ և ասեցի նրանց. «Սա ինչ չար բան է, որ դուք անում եք, և շաբաթ օրը պղծում եք, չէ՞ որ ձեր հայրերն էլ այդպես արին, և մեր Աստվածը մեզ վրա և այս քաղաքի վրա բերավ այս բոլոր չարիքը, և դուք բարկություն եք ավելացնում Իսրայելի վրա շաբաթը պղծելով»։ Եվ երբ որ մտնում էր Երուսաղեմի դռներումը շաբաթից առաջ, այն ժամանակ հրամայեցի, որ դռները գոցեն, և հրամայեցի, որ նրանց չբանան մինչև շաբաթ օրվա վերջը։ Եվ իմ ծառաներից դրի դռների վրա, որ բեռ ներս չմտնե շաբաթ օրը։ Եվ վաճառականները և ամեն տեսակ ապրանք ծախողները 1 և 2 անգամ գիշերը Երուսաղեմի դրսումը մնացին։ Եվ ես նրանց հանդիմանեցի ասելով. «Դուք ինչու համար եք գիշերը պարսպի առաջին մնում։ Եթե 1 անգամ էլ այդպես անեք, ես ձեռ կբարձրացնեմ ձեզ վրա»։ Այն ժամանակից հետո այլևս չեկան շաբաթ օրը։ Եվ Ղևտացիներին հրամայեցի, որ սրբվին ու գան դռներումը պահապանություն անեն, շաբաթ օրը սրբելու համար։ Սա էլ հիշիր ինձ համար, ով իմ Աստված, և ինձ ողորմիր քո մեծ ողորմության համեմատ։ Նաև այն օրերը տեսա, որ հրեաները Ազովտացի, Ամոնացի, Մովաբացի կիններ էին առել, և նրանց որդկանցից կեսը խոսում էր ազովտացիների լեզուն, բայց հրեայերեն խոսել չգիտեին, և խոսում էին այս և այն ազգի լեզվովը։ Եվ ես նրանց հետ կռիվ արի և նրանց նզովեցի, և նրանցից մի քանի մարդկանց էլ ծեծեցի և նրանց մազերը փետեցի, և նրանց երդում տվի Աստծով, թե ձեր աղջիկները նրանց որդկանցը չտաք, և նրանց աղջիկներից չառնեք ձեր որդկանց համար և ձեզ համար։ Չէ՞ որ սրանով մեղանչեց Իսրայելի Սողոմոն թագավորը, թեև շատ ազգերում նրա նման թագավոր չկար, և սիրելի էր իր Աստծուն, և Աստված նրան բոլոր Իսրայելի վրա թագավոր էր շինել, սակայն օտարազգի կիները նրան էլ մեղանչել տվին։ Եվ ձեզ նկատմամբ սա լսվելու բան է, որ այս մեծ չարությունը անեք, և Աստծո դեմ ապստամբվեք օտարազգի կիներ առնելով։ Եվ մեծ քահանա Եղիասիբի որդի Հովյադայի որդկանցից մեկը որոնացի Սանաբաղատի փեսան էր, և նրան դուրս արի իմ կշտից։ Ով իմ Աստված, նրանց հիշիր, որ պղծեցին քահանայությունը և քահանայության և Ղևտացիների ուխտը։ Եվ այսպես նրանց մաքրեցի բոլոր օտարազգիներից, և քահանաների ու Ղևտացիների համար պաշտոնները նշանակեցի, ամեն մարդի համար իր գործը։ Նաև փայտի ընծան իր որոշված ժամանակներին, և երախայրիքը, ով Աստված իմ, հիշիր ինձ ի բարին։